Վարչապետ Փաշինյանին վտանգ էր սպառնում։ Սարսափելի մանրամասներ թե ում են բռնել։ ՀՀ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում քննվող քրեական գործով իրականացված անհետաձգելի քնչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում պարզվել է Երևան քաղաքի բնակչի կողմից հանրապետության հրապարակում սեպտեմբերի 21-ին կայանալիք տոնական միջոցառման ընթացքում պայթուցիչ գործադրման խուլիգանություն նախապատրաստելու դեպքի էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ։ Իրականացված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Երևան քաղաքի 1991 թվականին ծված բնակիչը տեղ է կլինելով սեպտեմբերի 21-ի հանրապետության հրապարակում ՀՀ անկախության տոնին նվիրված հանդիսավոր արարողությանը, բազմաթիվ քաղաքացիների մասնակցության մասին նախապատրաստվել է դիտավորությամբ հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելու։ Այն է խուլիգանական հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելու գործողություններ։ Իր մտադրությունն իրագործելու նպատակով Երևանում գործող առևտրի կենտրոններից մեկից նախապես ձեռք է բերել եւ իր մոտ թաքցրել 6 հատ արտիկուլ NSP 1007 պիրոբատիպ Կ անվանումով F4 3.5 գրամ քաշով պայթուցիչ, ինչպես նաեւ 1 պարսատիկ եւ դրա համար օգտագործվող քարեր եւ ուղովորվել միջոցառման վայր հանրապետության հրապարակ։ Նպատակ ունենալով դրանց գործադրմամբ խափանել միջոցառումը, քաղաքացիների շրջանում առաջացնելով վախի, տագնապի, անհանգստության զգացում, այդ կերպ վերջիններից հեռացնել միջոցառման վայրից, սակայն հանցագործությունն ավարտին չի հասցրել իր կամքից անկախ հանգամանքներով, քանի որ ոստիկանության աշխատակիցների կողմից բերմանը ենթարկվել ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր կրելու կասկածանքով։ Նկատի ունենալով, որ նախապատրաստված նյութերն առերևույթ պարունակում են քրեական գործ հարուցելու օրինական հիմք եւ առիթ, ՀՀ ոստիկանության Մալաթիայի բաժնում հարուցվել է քրեական գործ, որը նախաքննություն կատարելու համար ուղարկվել է ՀՀ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժին եւ ընդունվել է վարույթ։ Քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Երևան քաղաքի բնակչին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 35-258 հոդվածի 4-րդ մասով։ Միջնորդություն է ներկայացվել դատարան վերջինիս նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու օբյեկտիվ եւ բազմակողմանի քննություն ապահովելու ուղղությամբ։ Բաքուն պահանջում է ականապատված դաշտերի ճշգրիտ քարտեզները։ Նյու Յորքում Ֆրանսիայի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման ժամանակ, ըստ ադրբեջանական կողմի տարածած հաղորդագրության, կողմերը քննարկել են երկկողմ հարաբերությունները։ Հայտարարության մեջ նշվում է, որ Ջեյհուն Բայրհամովն ընդգծել է Հայաստանի կողմից պատրաստակամությունների կատարման անհրաժեշտությունը ականապատված դաշտերի ճշգրիտ քարտեզների փոխանցման հարցով։ Բայրամովը նաև աջակցություն է հայտնել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը, միջազգային իրավունքի սկզբունքների հիման վրա եւ տեղակացրել քայլերի մասին, որոնք մեր երկիրը ձեռնարկում է այդ ուղությամբ, ասվում է հայտարարության մեջ։ Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պետական դավաճանության դեպք։ ԱՀԱԾ տարածած հաղորդագրություն մասնավորապես ասվում է. Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար մղելով օտար երկրյա պետությունների հատուկ ծառայությունների կողմից Արցախի հանրապետության դեմ ուղղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ ձեռմարկված օպերատիվ հետախուզական գործողությունների արդյունքում բացահայտել է պետական դավաճանության դեպք։ Մասնավորապես ցույց թվականի սեպտեմբերի 25-ին սոցիալական ցանցերում եւ Telegram-յան ալիքներում տարածվել են տեսանյութեր, որում հեղինակը ցույց է տալիս Ստեփանակերտի տարբեր վայրեր եւ ռուսերեն լեզվով շեշտում, որ գտնվում է Խանքեդիում։ Ազգային անվտանգության ծառայության եւ ԱՀ ոստիկանության հետ համատեղ ներկայացած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվել ու բերմանը ենթարկվել Արցախի հանրապետության Ասկերանի շրջանի Իվանյան համայնքի բնակիչ 2000 թվականին ծնված ՄԱ-ն, ով ԱՀ քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածով նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է։ Միաժամանակ ազգային անվտանգության ծառայությունը ակնկալում է նաև այդ գործընթացում հասարակության լայն շերտի ներգրավվածությունը,
իշխանության մարմիններին հայտնելու պետական դավաճանության կամ լրտեսության վերաբերյալ իրենց հայտնի դարձած տեղեկությունները ի նպաստ Արցախի Հանրապետության, ինչպես նաև հորդորում ենք սոցիալական ցանցերում եւ այլ հարթակներում չտրվել հակառակորդի հատուկ ծառայությունների կողմից ուղղորդված ապատեղեկատվությանը եւ վախի մտնոլորտ ստեղծելուն ուղղված նյութերին։ Եվ այսպես ուշադրություն հրատապատեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը Ադրբեջանից։ Ադրբեջանում իրանցիները մեծ խնդիրների առջև են կանգնել, այլևս քիչ-քիչ արգելում են իրանցիների մուտքը Ադրբեջան եւ նրանց համարում են լրտեսներ։ Այն պայից սկսած, երբ Իրանը սկսեց Ադրբեջանի հետ սահմանին մեծ քանակությամբ զրահատեխնիկա կուտակել, Ադրբեջանը նույն պատասխանը տալով Իրանին հակառակը չարեց եւ շարունակեց Իրանի հետ սահմանին ավելի շատ կուտակումներ իրականացնել, անգամ հայկական սահմանների երկայնքով ունեցած իրանց զրահատեխնիկաների տեղափոխել են դեպի իրանական սահմաններ, այնտեղ ավելի մեծ վտանգ են տեսնում ադրբեջանցները, քան հայերի հետ ունեցած սահմանին։ Իրանցիները մեծ ողոքի ակցիաներ են իրականացնում Ադրբեջանում, նրանք ողոքում են խտրականության համար եւ տեղի են ունեցել նաեւ բախումներ իրանցների եւ ադրբեջանցների միջև Բաքվում եւ իրանա-ադրբեջանական սահմանին մաքսային տներ։ Ադրբեջանը ցույց է տալիս այն, որ Իրանի հետ հարաբերությունները լինելու է շատ վատ մակարդակի վրա, որը կարող է հանգեցնել ռազմական գործողությունների։ Սա Իրանի մասով եւ տեղի ունեցել նաեւ մի զավեշտալի դեպք։ Վրացի լրագրողները այցելել են հայկական Շուշի քաղաք, որ այժմ Բռնապետ Ալիևի ձեռքում է գտնվում, եւ այնտեղ ծածանել են Ադրբեջանի եւ Վրաստանի դրոշը։ Կարծես Վրաստանը աջակցում էր Ադրբեջանին այդ հաղթանակի կատարման համար։ Սա անթույլատրելի է, սա ցույց է տալիս այն, որ տվյալ վրացիները Հայաստանին առհամարում են, Հայաստանի կրած կորուստներն ու ցավը առհամարում են եւ դեռ մի բան էլ վերքի վրա աղեն լցնում։ Այն դեպքում, երբ Վրաստանի կառավարությունը ասում է, որ իրենք մնում են չեզոք գոտում եւ չեն խառնվում ադրբեջանա-հայկական կոնֆլիկտի։ Սրանից բացի, էլ ինչ կարող էր անել Վրաստանը, եթե սա խառնվել չէ։ Շուշիում ծածանում են Վրաստանի եւ Ադրբեջանի դրոշը։ Եվ հետո էլ ասում են, եթե Հայաստանը մոտ է Ռուսաստանի Դաշնության հետ, ուրեմն պետք է վրացիների նման պահվածքը հանդուրժի, այսինքն Վրաստանը չի կարող Հայաստանի հետ բարեկամ լինել, որովհետեւ Հայաստանը բարեկամ է Ռուսաստանի հետ, իսկ ռուս-վրացական հարաբերությունները այդքան էլ լավ չեն կամ թշնամական են։ Հայաստանը երբեք Ռուսաստանի Դաշնությունում, այն տարածքներում, որտեղ կռիվ է եղել ռուսների եւ վրացիների միջև, կամ հենց Վրաստանում չի ծածանել Ռուսաստանի եւ Հայաստանի դրոշը եւ հարգել է երկու կողմերի կարծիքն էլ։ Վրաստանին ընդունել է բարեկամ հարևան երկիր, Վրաստանի տարածքով են անցնում հայկական բեռնատարերը եւ Վրաստանը Հայաստանը կապվում է Ռուսաստանի հետ։ Վրաստանը Հայաստանի համար կարևոր երկիր է եղել, կա եւ դրա մասին վրացիները գիտեն։ Եթե չլիներ Հայաստանի համար վրացական կապերը, ապա Հայաստանը միգուցե արձագանք տար այդ տեղի ունեցածին, որով վրացիները լեգիտիմացնում են Ադրբեջանի օկուպացիան։